Այս շարքը սկսվել է հանդիպումների եւ շատ ես գնահատում եմ շատ արդյունավետ առաջի հանդիպումը դաշնակցության հետ, բավականին արդյունավետ, շատ երկար քննարկվեց, մոտ 1.5-2 ժամ ենք քննարկել ենք բոլոր հարցերը, որոնք հուզում էին որ կողմերից որևէ մեկին, առանձին ամեն մեկի իր կողմից անհանգստացած կամ իրեն անհանգստացնող իր կողմից կարևոր հարցեր առաջ է քաշել, դրանց բոլորի շուրջ ձեր կը բերվել պայմանավորվածին։ Ուրեմն մենք որևէ այն հարցի օրակարգի ինչի շուրջում ենք, ես ասացի, դրանից բացի օրակարգում այլ հարց չի եղել եւ չենք քննարկել։ Պարոն Մարկարյան, հաստարակությունը պարբերաբար ականատես է լինում ոչ իշխանական ուժերի կոնստիտուցիաներին քննարկումներին, սակայն դրանից նրա կյանքը որևից եկեք չի բարելավում, իշխանությունները շարունակում են անել այն, ինչ անում են։ Երբ է տեսականից գործնականի անցնելը, իսկ քննարկումը։ Ես չգիտեմ գործնականացնելով ինչ եք հասկանում, ես ասացի, եթե մենք չհրապարակենք հասարակության համար համոզիչ այն դրույթները, թե ինչպիսին ենք ուզում լինի երկրի զարգացման ուղղությունը, անիմաստ ենք համարում հարց բարձրացնել այս կամ այն պաշտոնյայի հրաժարականի ուղղությամբ, որտեղ նպատակը դա չի, որ մի պաշտոնյան մյուսով փոխարինվի։ Նպատակը գործելակերպը, գաղափարախոսությունը եւ ծրագիրը փոխելն է։ Մենք սա համոզիչ կերպով կհրապարակենք, այն դա կլինի այն, որը որ կարդացողը կհասկանա մենք ինչ ենք ուզում։ Դրանից հետո ինչպիսին կլինի այն անձը, ով կգա փոխարինելու, դա լրիվ այլ հարց է։ Եվ մի բան եւս համոզված ենք, եթե չլինի ընդհանուր կոնսոլիդացիա եւ չլինի ստեղծվելիք մարմինը, դա կլինի կառավարությունը, թե մեկ այլ ուղությամբ աշխատող մարմին, եթե դա չլինի համաձայնության, ազգային համաձայնության ուղությամբ, այդպիսի մարմին եթե չստեղծվի, անիմաստ է լինելու։ Եվ մենք եւս չենք գնում դրանք։ Տեր Պետրոսյանը հանրավայրի ժամանակ հայտարարեց, որ իրենք իրենց չեն։ Գիտեք, ես համարում եմ երկրորդական հիմա այդ հարցին պատասխանելը, դա լրիվ երկրորդական հարց է, ով ինչ պաշտոն է վերցնում։ Մենք գտնում ենք, որ պետք է լինի լայն կոնսոլիդացիա ոչ միայն քաղաքական ուժերի, այլ հասարակության տարբեր շերտերի հետ, եւ ստեղծվելիք մարմինը պաշտոնները կամ չգիտեմ ինչը, պետք է համապատասխանի դրան, դա պետք է լինի ազգային համաձայնության կառավարության նման բան, որը որ պիտի աշխատի այն գաղափարախոսությամբ, ինչը մենք կհրապարակենք։ Միայն այդ դեպքում մենք իմաստ ենք համարում խոսել այդ մասին։ Դուք կարծում եք մենք հիմա ասում ենք 17 թվին ինչ ծրագրով ենք գնալու։ Իհարկե հիմա կլինի։ Մենք կհրապարակենք դա շուտով։ Շատերի կարծիքով սա այսպես ապացուցման գործընթաց է, որ Գագիկ Ծառուկյանը Իվանիշվիլուց պակաս չէ, այդպես է բանը։ Ես համարում եմ, ճիշտ այդ մասին այնքան խոսվեց, ես հասկանում եմ, որ որոշակի նպատակային բան կա փչացնելու Տեր Պետրոսյանի կողմից ասած այդ թեզը, որը ինքը շատ պարզ հասկանալի թեզեր միաժամանակ իր մեջ պարունակում էր, բավականին խոր է իմաստ։ Ես հասկանում եմ, որ բավականին լրատվամիջոցներ, որոնք ուզում են փչացնել դա, բայց այնքան են խոսել, որ հիմա անիմաստ է խոսել։ Իհարկե ոչ։ Մենք հաջորդած դրան շատերի կարծիքով հենց դա է, որ ապացուցում ենք, որ պակաս չէ։ Ուրեմն այս գործընթացը ինչի մասին, որ մենք ասում էինք, ստեղծվել է, սկսվել է շատ ավելի վաղ, քան հանրահավաքն էր։ Ես չեմ լսել նման համատ։ Անիմաստ եմ համարում այդ մասին խոսել, եւ ես չեմ համատ, չեմ լսել այդպիսի համատություն։